Բարեձեզ։ Ուրեմն ոնց որ ներկայացրեց Սամվելը, ես Էնրի Մուրադյանի օրեղբայրն եմ, 20 թվականի 44-րդ պատերազմն անհատ կորած համարվող։ Սամվելի խոսքերից հետո մի քիչ կդժվարանամ խոսքեր ասել ու զգուշացնեմ, որ առաջի անգամ եմ հանրային խոսք ասելու, եթե կհուզեմ, կշփոթվեմ, նախապես ներողություն։ Ուրեմն 20 թվականին իմ ու իմ նման ընտանիքների կյանքը կիսվեց, ոնց որ Աստվածաշնչում է մինչև Հիսուս եւ Հիսուսից հետո մերը դարավ մինչև պատերազմ ու պատերազմից հետո, այսինքն որպես անձնավորություն, որպես մտածելակերպ ամեն ինչ մեր մեջ փոխվել է ու ամենօրյա ռեժիմով հələ փոխվում է ու չգիտենք հələ դեպի ուր կգնանք, կհասնենք, քանի որ այս անորոշությունը ամենօրյա տանջանք ու չարչարանքա ծնողի համար։ Բայց պետք է ազնիվ լինեմ ու ոնց որ Սամվելը ասես, մինչև 20 թվականը ոնց որ կենթանական բնազդով ապրած լինեմ, ես էլ 90-ականից անհետ կորած ընտանիքների ցավը չէի իմանում, թե մեղավորությունն է, թե պետության իրազեկման խնդիրը էլ է որ չենք իմացել, բայց ապրել ենք մեր կյանքով, ապրել ենք մեր օրեկան խնդիրների լուծվով, մեր հաճույքներով, բայց այդ ընթացքում այդ ժամանակահատվածում մեր հետ ապրել են նույն օդը շնչել են նույն արևի տակ ապրել են մարդիկ, որը քաշել են այն ցավը, այսօր ինչ մենք ենք քաշում։ Միջև ցավի մեջ չես ընկնում, ուրիշ ոնց որ չես զգում ուրիշի ցավը, այսօր մենք հայտնվել ենք այդ վիճակին ու պետք է ազնիվ լինեմ, մեր մեջ առաջացել է միտք, ծանոթանում ենք 90-ական թվականի անհետ կորածների ընտանիքների հետ, միավորվում ենք, կազմակերպվում ենք ու աշխատում ենք աշխատել այնպես, որպեսզի հաջորդիվ Աստված չանի նույն արհավիրքի դեպքում ոչ մեկ չհայտնվի մեր կարգավիճակում։ Այսինքն ինչքան էլ լավ ապրենք, Աստված տա բոլորիդ խաղաղություն, բոլորին լավ օր, լավ կյանք, բայց երբեք պետք չի բացառել դժբախտությունը, ու ել եմ կրկնում Աստված չանի ինչ որ մեկի կյանքում այս ամեն ինչը կրկնվի։ Ուրեմն աշխատանքները մենք ակտիվ ենք արել, ծնողների հետ շփվել ենք, մի քանի բաների մասին եմ ուզում խոսալ, երևի անուններ չեմ տա։ Մեր աշխատանքների հանդիպումների ընթացքում մենք հանդիպում ենք դեպքերի, երբ մարդիկ խոսում ենք մեր անհետ կորածների վերաբերյալ, մարդիկ ասում են անունը չեմ տա ու չեմ ասին, չեմ պատասխանել, բայց կասեմ ինչ եմ մտածում այդ կապակցությամբ։ Մարդիկ ասում են դե գիտեք ինչ կա 20 թվականից հետո կա 191 անհետ կորած, բայց մինչև 20 թիվի 90-ականներից ունեցել ենք 777 անհետ կորածներ։ Չեմ ասի ինչ եմ պատասխանել, բայց արտահայտվեմ ինչ եմ մտածում։ Ես մտածում եմ, որ մենք ցկտում ենք ինչ-որ իշխանության գալ կամ իշխանություն պահել, եսի քաղաքական չի ժողովուրդ ջան, հանգած այդ ուղղությունով չմտածեք, ես խոսում եմ այն ինչ-որ հետագայում անհետ կորածների մասին կարելի է մտածել։ Գալիս եք կամ պահում եք, պետք է հաշվի առնեք, որ այս խնդիրը կա, եթե գալիս եք կամ մնում եք, այս խնդիրը հիմա որ պետք է լուծվի, ոչ թե ասեք անցյալում էս կան, այլ այդ անցյալի անհետ կորածի խնդիրն էլ է ձեր այս բայի խնդիրը։ Ու անկախ նրանից ով շարունակական կգնա 30 տարի մենք ապրում ենք այս նույն ցավի մեջ, սակայն չունենք օրենսդրական կետ, որը կկարգավորի անհետ կորածի հարազատի հարցերը։ Շատ ցավալի է ծնողի ժողովուրդ ջան, բայց ամեն դեպքում մի քիչ է դժվարանում առաջ անգամ խոսք ասելը։ Ուզում եմ մտ ուրիշ հարցի անդրադառնալ, կոնկրետ օրինակին վրա կբերեմ էլի անուն չեմ տա։ Մենք ծնողներս ամենօրյա այս անորոշության մեջ, ամենօրյա ծանր ապրումների արդյունքում ու հանդիպումներ, գործողություններ մենք բոլորս էլ կարող է մի պահ դառնանք օրինախախտեր էմոցիայից ելնելով։ Ճիշտ է, օրենքը պետք է պահվի, օրենքի ամեն ինչը պետք է արվի, բայց ես խոսքս ուզում եմ ուղղել ուժային մարմիններին,
Եթե պահը գալի մի պահ, որ ծնողը այդ ֆոնի վրա, էմոցիոնալ ֆոնի վրա իր երեխայի ճակատագրի մասին բարձրալու ինֆորմացիա ունենալու ֆոնի վրա ինքը ինչ որ օրենք է խախտում, մի հատ նախ մտածեք, դուք արդյոք արել եք այն ամենը, ինչ որ այդ մարդը չաներ էդի, թե չեք արել։ Նոր դրանից հետո մտածեք այդ մարդը օրենք խախտելու մասին, մնացած գործողությունների մասին, որովհետև ելի եմ ասում, այդ ցավը երբեք չի կարա մեզի, այսինքն մենք չենք կարա այդ ցավի տակ երբևէ հասկանանք հաջորդ պահին ինչ գործողություն կանենք, որովհետև երեխու այդ ջիգարն ասեմ, ցավն ասեմ, սպասումն ասեմ, տանջում ու անկառավարելի է դարձնում մարդուն։ Ուրեմն ժողովուրդ ջան, մենք Կարմիր խաչի օգնությունով ստանձնել ենք աշխատանք, որի արդյունքում ստեղծվելու է հասարակական կազմակերպություն, այս իրազեկման կարգով եմ ասում, որ 90-ականների ծնողները արդեն տարեց մարդիկ էլ եթե իմանան կարող են մեզի գտնել։ Միավորվելու ենք բոլորս ու անհայտ կորածների հիմնահարցը աշխատելու ենք սարքել ընդհանուր, որովհետև սենց շարունակվի մի քանի տարի հետո կարող է մենք էլ նույն կարգավիճակին արժանանանք, մոռացվենք ու աշխատանքները ավելի դժվարանա։ Դրա համար իրազեկման կարգով ասում եմ, այդ աշխատանքները շարունակվում է, շնորհակալություն եմ հայտնում մեր իրավաբան գործընկերներին ամենօրյա ռեժիմով մեզի աջակցելու, մեր կողքին լինելու համար, ու երևի այսքանով կավարտեմ խոսքս, ընթացիկ հետո, որ արդեն մենք ստեղծվենք երևի էլի ավելի մանրակրկիտ ամեն խնդիրների մասին կխոսանք, ոնց որ Սամվելն ասեց, այս ասուլիսի պահը ավելի ամենամերիկ սարքենք արդեն հաշվետվության կարգին, այսինքն ամսական տարվա կտրվածքով ինչ գործողություններ պետք է արվեն, չեն արվել կամ ինչ է արվել, ինչ առաջընթացներ ունենք, որ մեր հանրությունն էլ իմանա, որ այս խնդիրը կա, այս խնդրի մասին մտածողներ կան, ու մեկ էլ եթե մենք այս խնդրի անտեսենք հաջորդիվ մեր երկրի համար պայքարող ժողովրդին կվախենում եմ, որ կասկածի առետնանք, որ իրանք սկսեն մտածել, էլի, եթե այս մարդկանց վերաբերմունքը սենց է արդյոք ճիշտն է դա։ Ամեն դեպքում, եթե մի բան սխալ ասեցի կներեք, էլ եմ կրկնում առաջի անգամ նահարային խոսք եմ ասում, խոսքը փոխանցեմ հաջորդ մասնակիցներին։